Մարտի 27-ին թատրոնի միջազգային օրը Հակոբ Արոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում տեղի ունեցավ Արտավազդ 15-րդ թատերական մրցանակաբաշխությունը։ Այն այս տարի նվիրված էր հայ մեծանուն դերասան Վահրամ Փափազյանի ծննդյան 125-ամյակին։ Մրցանակներ տրվեցին լավագույն դրամարտ և կին դերակատար, լավագույն ռեժիսուրա, լավագույն ներկայացումներ, լավագույն պես և մի քանի այլ անվանակարգերում։ Լավագույն երիտասարդ բեմադրիչ անվանակարգն է։ Ես ծանոթ եմ։ Ծանոթ օֆիսիալը այս պահին ծառայում է մեր հանրապետության համար։ Մենք մաղթենք լավ ծառայություն և լավ ստեղծագործական ապագան։ Այս տարի երկրորդ պլանի լավագույն կին դերակատար անվանակարգում ոչ ոք մրցանակի չարժանացավ։ Ծրագրը դատարկ է, բայց ոչինչ, թող դատարկ լինի ծրարը, ոչ թե մեր հոգի, սիրտը և բեմը։ Սիրելիներս ամեն ինչ արժեքում է, իսկ մենք կարծում ենք իմաստը չէ։ Ուրախում եմ բոլորին։ Լավագույն դերասանուհի մրցանակը տրվեց Լուիզա Ղամբարյանին։ Շնորհակալություն ենք հայտնել Ժանուշանյանին, որովհետև իր շնորհիվ ես աշխատեցի ինձ համար մի անչափ հետաքրքիր ներկայացման մեջ, որտեղ ցանկացած մի քիչ շնորհքով դերասանուհի հաստատ կարժանանար մեծ ծառայությունների և այս դեպքում այս մրցանակի։ Ես շնորհակալ եմ։ 50-ից ավել պարային բեմադրությունների համար թատերական գործիչների միության ոսկե մեդալով պարգևատրվեց Գագիկ Կարապետյանը։ Ես թատրոնը շատ-շատ սիրում եմ, այսօր հասկացա, որ թատրոնը ինձ է սիրում, որտեղ իմ փոքր համեստ աշխատանք գնահատվեց։ Անցած 25 տարիների մեջ բավականին 50 ներկայացում առիթ ունեցա Շուքերի թատրոնի հրաշքաշխարհի հետ, հրաշքմարդկանց հետ։ Այսօր ստացա իմ գնահատական որամասատ գող ուշնորհակալով։ Հետաքրքրական է, որ այս տարի Արտավազդ մրցանակաբաշխությանը թատրոնի ավագ սերնդի ներկայացուցիչներն առաջարկեցին այսօր դրվատել միայն երիտասարդներին։ Արտավազդը թող ստանան նրանք, ովքեր ոչ մի անգամ չեն արժանացել այս մրցանակի։ Հետո դա ավելի ինձ թվում է ոգևորի մեր երիտասարդությանը, միջին սերնդի ռեժիսուրային։ Ամենամեծ նշանակությունը նաև որ քո աշխատանքը ի վերջո շնորհակալական խոսք է լսում և ոչ միայն լսում, այլ զգում, իսկ ինչ եմ զգում, չեմ ուզում շատ պրիմիտիվ խոսքեր օգտագործել, չեմ կարող բացատրել, թե ինչ եմ ես զգում, դա անհասկանալի զգացմունքներ են, որոնք երևի կյանքում 1-2 անգամ ապրում մարդու։ Արտավազդ թատերական մրցանակաբաշխությունն անցկացվում է 1997 թվականից։ Իսկ սկզբանե այն ունեցել է միայն մեկ թատերարվեստին արժանապատիվ ծառայության համար անվանակարգ։ Հետագայում անվանակարգերի թիվն աճել է և 2008 թվականից մրցանակաբաշխությունը ընդգրկում է թատերարվեստի գրեթե բոլոր կողմերը։